Մոդուլային ատոմականները կառուցում են հիմնականում այնտեղ, որտեղ հնարավոր չի մեծ ատոմականներ։ Օրինակ ռուսները ունեն մոդուլային ատոմական նավի վրա։ Նավը ինքը ռեակտոր է, եւ այդ ռեակտորից հոսանք է տրվում։ Ասենք 10-15 հազարանոց խիստ հյուսիսներում կան զորամասեր, փոքր քաղաքներ, գաղտնի կենտրոններ։ Դե պատկերացրեք, եթե խիստ բնակեցված քաղաքից հոսանքի լարու հոսանք տանել այդտեղ, միայն ճանապարհին հոսանքի կորուստը 60-70% է լինելու։ Դա համար այդ մոդուլային ատոմականի կառուցման իմաստը, որը փոքր լոկալ խնդիր է լուծում։ Հիմա սա ասում է, այս ատոմականը փակենք, եւ ընդ որում ասում էր, աշխարհում որևէ երկիր չկա, որ մոդուլային ատոմական կառուցի, երկրորդ սուտը, եւ ասում էր, այդ գործում առաջնակարգ դերակատարում ունի Միացյալ Նահանգները, դա համար մենք իրեն ենք դիմելու։ Այս ասում սուտը ոզոփոչով չի լինում, բացարձակապես։ Իսկ որ ասեց, այդ ատոմականները կառուցում են, որովհետեւ են ոտի վրա սուտ է էլի հորինում, որովհետեւ 500 մետր հեռավորության վրա այլևս եթե ռադիացիոն ֆոն առաջանա, 500 մետրից այն կողմ ռադիացիա չի լինի։